Nikolin, Karkakhos, Orakarkov, Amazgayin Havakha, Haytararum em, Batsvats! Այսօր ես չեմ եկել այստեղ ասելու ձեզ հպարտ քաղաքացիներ, որովհետև ինձ համար հպարտությունը ավազի վրա կառուցված կառուցվող տուն է, որը անընդհատ հոսում է և փնուզվում։ Այսօր ես եկել եմ այստեղ ասելու ձեզ, ողջույն պատվախնդիր հայեր, ողջույն, ուզում եմ բուրըն ծափարություններով ողջունենք ինչպես արցախյան պատերազմում նա ատակված հերոսների
Այրիներին, այնպես էլ ապրիլյան պատերազմում հերոսաբար նահատակված հերոսների մայրերին գուռան ծափահարություններով։ Բնականաբար ուզում եմ ողջունել նաև այստեղ գտնվող Արցախյան պատերազմից մինչև այսօր հայոց պետության սահմանները պաշտպանած մեր հերոս ազատամարտիկներին, կամավորականներին։ Գուռն ծափահարությունները ուզում եմ ողջունենք Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը իրենց պրոֆեսիոնալ ծառայության համար։ Այսօր այստեղ այս պատմական միջոցառմանը ես հրավիրել եմ նաև, այո, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Փաշինյան Նիկոլին, պաշտոնապես, ինչու, որովհետև սույն թվականի փետրվարի 20-ին Հայաստանի Հանրապետության վարչապետին մենք ներկայացրել ենք 10 պահանջ, որոնք վերաբերում են Հայաստանի քաղաքականությանը սոցիալ-տնտեսական վիճակին։ Եվ բնականաբար այսօրվա հավաքը, միտինգը ուղղված է հիմնականում այդ 10 պահանջներին։ Ինչու ենք հրավիրել վարչապետին, որպեսզի նա այսօր մասնակցել այստեղ և հերոս հայ ժողովրդի առաջ պատասխաներ իրեն ուղված 10 պահանջների և իմ կողմից տրված նրան հարցերին։ Ցավում եմ, որ Փաշինյան Նիկոլը այսօր այստեղ չէ։ Ինչու? Որովհետև ես համարում եմ, որ նա այսօր այստեղ չի ներկայացրել իր վախի արդյունքում։ Ինչ է դա նշանակում։ Փաշինյան Նիկո, եթե դու գլխիդ գլխարկ ես դնում և վրեն գրում դուխով, դու մտածում ես, որ դուխավ տղա ես, հա՞։ Ոչ, ոչ, նախ դուխով տղա ոս կարա գլխին գլխար դնի ու վրեն գրի դուխով։ Ինչու այսօր չես եկել այստեղ հրապարակ մեր հայ ժողովրդի ներկայացուցիչներին պատասխանելու քեզ ուղված 10 պահանջներին։ Մագի համար, հա, ինգ ազեր է տուկան, լեկորի համար եանք կլիս։ Ողավոր, հետ գնացել։
Ախպերս, բա ծածկել է։ Բայց դու սա։ Անցանք առաջ։ Քանի որ այսօր տեղի ունենում պատմական ազատության հրապարակում պատմական հավաք, բնականաբար կարող է այստեղ լինեն սադրիչներ, ովքեր են ըստ իս սադրիչները հայ ազգի համար կա մեկ սադրիչ, հայոց պետության սահմանները խախտող հայատյաց ադրբեջանցի։ Եվ ես ավելի քան վստահ եմ, որ մեր Սուրբ Հողի վրա այստեղ կանգնած սադրիչներ չունենք, ճիշտ եմ։ Ինձ ասում են, պարոն Ասրյան, պայքարը, որը սկսել եք, հեռացնեք Նիկոլին, կարող է զատնի տակ։ Թողեք ես պատասխանեմ, ես հակադարձում եմ, ուղիղ 11 տարի պետական պաշտոն զբաղեցրած Ամբասին և Ազնիվ գործնեություն ծավալած փոխնախարարի բարձր պաշտոն զբաղեցրած մարդը քաղաքացին 2016 թվականի ապրիլյան պատերազմի առաջին ժամերի ընթացքում իր արցիներին համախմբած և Արցախ վազելով գնացած հայրենասեր հայորդին կարող ես զատնի ունենալ։ Չեմ լսում։ Անցանք առաջ։ Հերոս այս ժողովուրդ, այսօրվա պատմական հավաքը, միտինգը ունի երկու կարգախոս, առաջինը հանուն, երկրորդը ընդեմ։ Հանուն կարգախոսն է Աստված, Հայազգ, Հայաստան, Աստված, Հայազգ, Հայաստան, Աստված, Հայազգ, Հայաստան։ Ընդեմ կարգախոսն է, հերացնենք Նիկոլին, հերացնենք Նիկոլին, հերացնենք Նիկոլին։ Հիմա ես ասում եմ, հերացնենք, դուք ասում եք, ում։ Նիկոլին։ Չեմ լսում։ Նիկոլին։ Հերացնենք։ Նիկոլին։ Հերացնենք։ Նիկոլին։ Հերացնենք։ Նիկոլին։ Նիկոլին։ Հերացնենք։ Նիկոլին։ Հերացնենք։ Նիկոլին։ Հերացնենք։ Այո։ Ո՞նց է դա։ Ա
Նախքան այսօրվա պատմական միտինգի օրակարգի հիմնական երեք թեմաներին անցնելը ուզում եմ համառոտ ձեզ ներկայացնել իմ անցած ճանապարհը. Ես Խաչիկ Մայիսի Ասրյանս ծնվել եմ Սյունյաց ամբարտերի դրոշակ ունեցող Բակունցյան Կյորես քաղաքում, Գորիս քաղաքում. Ծառայել եմ 3 տարի խորհրդային բանակում ռազմածովային ուժերում. 1991-ին վերադառնալով ծննդավայրս ստեղծել եմ Նժդեյան Գայլախում ջոկատ և 92-94-ին մասնակցել Գորիսի կապանի ինքնապաշտպանությանը և այն ժամանակ Լաչինի ցարավ ընկած տարածքների պաշտպանությանը. Գնդապետ, Լուսահոգի գնդապետ Ռենիկ Մարդանյանի հրամանատարության ներքո. Այնուհետև Վերնայ Հայաստանում հիմնադրել եմ Սյունյաց արծիններ երիտասարդական կազմակերպությունը, որը 7 տարիների ընթացքում Լեռնային Հայաստանում իրականացրել է 800-ից ավել հայրենասիրական միջոցառումներ. 2007 թվականից նշանակվել եմ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար։ Ուղիղ 11 տարի աշխատել եմ ազնիվ, ամբասիվ, իմ ոլորտում, ասայական սպորտում արձանագրելով 20-ից ավելի անգամ աջ։ 2016 թվականին որպես պետական պաշտոնյա ապրիլի 2-ին իմ պաշտոնական աթոռը շպրտել եմ և իմ արծիվների հետ մեկնել Արցախ։ Աստծո կամոք հետ ենք վերադարձել և շարունակել ենք մեր պետականամետ գործունեությունը։ 2018 թվականի ապրիլ-մայիսին Հայաստանում տեղի ունեցած իշխանապողության ընթացքում մայիսի 10-ին առավոտյան ես տվել եմ փոխնախարարի իմ հրաժարականը և հայտարարել Հայոց արծիների Միասնական Հայաստան ուսակցության հիմնադրման մասին։ Փաշինյան Նիկոլի վարչապետ դառնալուց ուղիղ 1 ամիս 15 օր անց կառավարության նիստերի դալիճում 1000 արծիներով մենք հիմնադրել ենք Միասնական Հայաստան ազգային քրիստոնյա ուսակցությունը։ Եվ այդ ժամանակ համագումարի վերջում ես կոչ եմ արել արծիներին 1 տարի ժամանակ տալ իշխանապողության արդյունքում պատահաբար վարչապետի պաշտոնին հայտնված Փաշինյան Նիկոլին։ Ինչու միանշանակ ասեմ, որ Փաշինյան Նիկոլը և որևէ մեկը մեզ համար թշնամի չի ու չեն։ Հայաստանում մենք թշնամի չունենք։ Մեր թշնամին Հայոց պետության սահմանները, սահմանների դիմաց կանգնած հայատյաց ադրբեջանցին է և թուրքը ու վերջ։ Ուղիղ 1 տարի մտածելով, որ Նիկոլը և իր կառավարությունը այնպիսի ազգային ժողովրդին նպաստող գործնեություն կիրականացնեն, որի արդյունքում մենք կողջունենք, և ինչ դարավ ու ստացվեց։ Ուղիղ 1 տարի հետո մենք համոզվեցինք, որ Փաշինյան Նիկոլը արդեն Ամերիկա հպատակ